Zadomi, Orientnes. Dørvatse i ved ost miser. Ein meg i gøtne lujekes. Tani hasti debi astrer. Astrer vorons mi ein tes numen. Աչքեր սիրահարված, զգացմունքով լցված, ես քեզ սիրահարվել եմ, սիրում եմ քեզ, երազս կատարվել եմ, սրտումս ես, ես քեզ սիրահարվել եմ, որքան հոգիս ուժ ունի. Հորդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղեցի անունքո, եկեսե արդեությունքո, Եղիցին կամքո, որպես երկինս և երկրի, լսած մեր հանապազոր ու մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մեկ թողունք մերոնց պարտապանած, և մի տանիրս մեզ ի փորձություն, այլ քրտյաս մեզ իճարե, զիքո արդեություն և ձորություն, Հաշպան և ապավեն եղի գործարաներին իրենց ամբողջ կյանքի ընթացքում։